Սամսխե Ջավախեթի նահանգի ախալցիխե քաղաքում օրերս կայացավ տարածաշրջանային շախմատի առաջնություն, որի մասնակցելու համար հրավեր կստացավ նաև Նինոց Մինդայի սպորտդպրոցին կից գործող շախմատի խմբակը, ովքեր էլ 8 շախմատիստներով մարզիչի գլխավորությամբ մեկնեցին ախալցիխե։ Շախմատային այս մրցաշարում մեր շախմատիստները ցուցաբերելով իրենց գեղեցիկ խաղաոճը հայտնվեցին լավագույն տեղերում, շրջան վերելով 6 մեդալներ։ Наши шахматисты хорошо сыграли, заняли 2 первых места. За что получили золотые медали и дипломы соответствующего образца. Заняли 3 вторых места, тоже самое было награждение, и 1 третье место. Значит, соревнование прошло на хорошем спортивном уровне и была организована Федерацией шахмат Самсы Джавахетской губернии. Его председатель организовал Шакро Дидиманишвили. Мы выражаем благодарность руководству Федерации за организацию такого хорошего соревнования. Значит, двое наших шахматистов, которые заняли первые места, вошли в состав команды губернии. Они будут представлять нашу губернию на чемпионате команд в Грузии в городе Поти в конце мая этого года. Անցկացվող շախմատը նախատեսված էր ինչպես աղջիկների, այնպես էլ տղաների համար։ Այն կազմված էր 4 տարիքային կատեգորիաներից, դրանք էին 9, 11, 13, 15 տարեկանները։ Անցկացվող խաղապայքարում մեր շախմատիստներ Տանյա Վարդանյանը և Վաղար Շահկուկասյանը, հաղթելով իրենց մրցակիցներին, ճանաչվեցին մրցապայքարի լավագույն խաղացողներ և ընդգրկվեցին տարածաշրջանային շախմատի հավաքականի մեջ։ Я поехал в Ахальцихе, участвовал 12-летних Я играл 3 партии, выиграл, набрал 3 очка, занял первое место. Я хожу на шахматы 3 года. Я благодарен моему тренеру Юрику Ямчану. Я очень рад, что занял первое место. Турнир проходил в городе Ахалцхе. Здесь собрались из 6 регионов Самсхе-Джавахетти. Было трудно, конечно, и играли лучшие шахматисты. Я играла 5 партий и набрала 4,5 очка и заняла первое место. Я благодарна своему тренеру Юрию Куимчану. Я очень рада тем, что я заняла первое место. Շրջանում գործող շախմատի խմբակը առաջին անգամ չէ, որ ապացուցում է իր խաղային հնարավորությունները։ Գրեթե բոլոր մրցապայքարներում մեր շախմատիստները ունեցել են առավելություններ ու մշտապես վերադարձել են հաղթանակներով։ Իսկ դրա արդյունքը ոչ միայն շախմատիստների ունակություններն է, այլ նաև մարզիչի կողմից նախատեսվածից շատ անցկացվող պարապմունքները, որը սպորտդպրոցի տնօրենի հավաստմամբ արժանի է գնահատման ու խորախուսանքի։ Ուրեմն ասեմ, որ շախմատը արդեն իսկ ցույց է տալիս մեր շրջանում փալյուն հատկանիշներ, փալյուն սպորտային հաղթանակներ են տոնում։ Նշեմ, որ սրանից առաջ մեր շախմատիստները ընդգրկվան Վրաստանի առաջնության առաջին լիգայում, արդեն նրանք կարող են խաղալ, շատ ողջունելի է ինչը, նաև հրավեր կստացանք ռեգիոնալի տարածաշրջանային մրցման մասնակցելու համար, որտեղ մասնակցում էին ինչպես Ախրքելագի, Ասպինձայի և Նինոս Մինդայի մնացած շրջանների թմերը։ Այնտեղ պետք է ասեմ, որ Նինոս Մինդայի թիմը վստահ կարողացավ տոնել հաղթանակը, կարողացավ գրավել առաջին տեղը։ Պետք է նշեմ, որ մենք մեր խոստացածը տարվա սկզբից, որ մենք պետք է ավելացնեինք և խրախուսեինք այն մարզիչներին, ովքեր աշխատանք և ցուցադրում են բարձր որակ և բարձր սպորտային կյանք են ապահովում շրջանում, պետք է ավելացնենք նրանց աշխատավարձը, մենք այդ խոսման տերն ենք, ավելացրել ենք Յուրեք Ուրումչյանին աշխատավարձը։ Իսկ մնացած դեպքում շնորհակալություն ենք հայտնում ողջ շրջանի շախմատասեր հասարակությանը, նաև շախմատիստներին։ Պետք է նշեմ, որ մեր շրջանում շախմատող զբաղվողների թիվը արդեն հասնում է մոտավորապես 100-ից 120 աշակերտների։ Նրանք ցուցաբերում են ուժեղ հատկանիշներ, ուժեղ շախմատիստներ են արդեն տարես տարի մեր շախմատը ոչ թե նույն տեղում է տոփում, մեր շախմատը շարունակում է վերել կապել։ Այսօր շախմատի դպրոցը ունի մոտ 100 և ավելի սաներ, որոնք մեծ սիրով են գնում դասընթացների և իրենց ունեցած հնարավորությունները օգտագործում են հենց շախմատ խաղալու մեջ։ Արմինե Մկրտչյանը, ով որոշ ժամանակ է չէր հաճախում շախմատի, մրցաշարի մասնակցելով կարողացավ գրավել 3-րդ տեղը։ Եվ ինչպես վերջում հավելեց նա, շարունակելու է շախմատի պարապմունքները, որպեսզի հաջորդ մրցումներին կարողանա վերադառնալ ոսկե մեդալով։ 3-րդ տեղը, որովհետև ասենք 2 տարի չեմ եկել, չնայած որ շատ ափսոսում եմ մի քիչ դրա համար, բայց ինչ-ինչ պատճառներով չեկա,
ու էլի ես գոհ եմ, որ էլի կարողացա երրորդ տեղ գրավել, իսկ մրցաշարը ողջ Սամսխե Ջավախեթի առաջնություններ, այսինքն բոլոր շախմատիստները տարբեր նրա քաղաքներից եկել էին եւ մեր շախմատիստներից մենք ներկայացրել ենք 8 շախմատիստ, որոնցից 6-ը վերադարձել են մեդալներով ու մեզ համար դա հպարտություն է։ Շախմատի դպրոցում այսօր ուսանում են 4 տասնյակ շախմատիստներ։ Նրանք ունեն խորունկ ու հերատես աչքեր եւ մտածող հայացքներ։ Նրանք տարբերվում են բոլորից։ Նրանք մեր հասարակության մտածող խավի մի մասնիկն են ու վաղվա օրվա պատասխանատուն։ Իսկ առաջին տեղը գրաված շախմատիստերին սպորտի դպրոցի տնօրենը դպրոցի կողմից նվիրեց գավաթներ՝ լավ խաղ ցուցաբերելու համար։ Ավանդիխերում կարանալի կայացել է շախմատի առաջնություն, որտեղ ռեգիոնալ մրցաշարն է, այնտեղ առաջին տեղ գրաված մարզիկների եւ մարզիկների բարձրացում էին մեդալներով եւ դիպլոմներով մարզադպրոցը ու կոմից բոլորին նվիրատվություն ունի հսկավատները առաջին տեղ գրաված մարզիկներին։ Առաջին տեղ գրավել է Տայնա Մարտանյանը, շնորհավորում եմ Տայնա ջան։ Սիրա և Վաղաշա Կուկասյանը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։